Սիրելի մեզ հետևող հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ես ներողություն եմ ուզում խնդրել Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչներին, որովհետև ի սկզբանե ուզում էի խոսել թեկնածուին, արժանիքներին և գործառույթին, բայց Սերգեյ Բագրատյանը, Մարիա Կարապետյանը, Արման Եղոյանն ու Էդուարդ Աղաջանյանը ստիպեցին մի փոքր փոխեի։ Նաև շատ կառուցողական ելույթ ունեի տիկին Նազելի Բաղդասարյանի հետ, որը հուսով եմ դեռ առիթ կունենամ խոսելու դրա մասին։ Տիկին Մարիա Կարապետյան, հիմա ասեմ ինչ ա կոռուպցիան, ուղիղ առարկայական։ Ոնց է արտահայտվում այդ պոզով պոչով կենդանին, որը մտել է ՔՊ-ի շարքերը նեպոտիզմի շրջանակում ու դուրս չի գալիս։ Օրինակը շատ առարկայական բերեմ ձեզ։ Երևան քաղաքը հայտարարում է մրցույթ ժոնգթոնգ ավտոբուսներ ձեռք բերելու համար։ Ասում է, ուզում ենք գնենք, մասնակցում է մի ընկերություն, կխոսամ ոնց է մասնակցում առանձին, գալիս են ավտոբուսները։ Ու ինչ է պարզվում, որ այս 150 ավտոբուսների երկու նստարանը պակաս է։ Չկա։ Ու գուշակեք ինչ ա լինում, փոխանակ ասեն աղբեր ջան, լավ որ երկու նստարան է, ուրեմն մի քիչ պակաս պիտի լիներ այդ փողը, կամ արի ստեղ հլը, դու ով ես, որ մեր հարկատուների փողը վերցրել, կերել ես, երկու նստարան պակաս ես արտադրել։ Նախ այդ ժոնգտոնգը չինականի ժոնգտոնգն է, ժոնգտոնգի չինականն էր, իսկականը չէր, բայց դա մի կողմ, այդ հետո կպատմեմ։ Ինչ ա լինում, գնում է կառավարության չզեկուցող հարցերի հետ, ասում են ամեն ինչը թույն էր, օքեյ, նստում է Երևան քաղաքի բյուջեին։ Կոռուպցիայի դրսևորում։ Դրա դիմաց պիտի մեկը դատվեր, ավել տված փողը հետ վերցներ։ Ոչ այն ա եղել, ոչ այն ա եղել։ Մեկ այլ ուրիշ օրինակ, տիկին Կարապետյան, ինչ ա կոռուպցիան։ Նախ կոռուպցիայի սահմանում չկա։ Ամեն կոռուպցիոն դրսևորում յուրովի ա։ Ու այդ պոզով պոչով կենդանին մի սահմանում չի, մի նախադասությամբ չի։ Ամեն մեկը յուրովի արտահայտվում է։ Տեսեք, հիշում եք այն կոպեկները, որ 100 դրամանացուն մանետնիկները առեք գցում էին ավտոբուսների մեջ։ Հիշում եք, պարոն Աբրամյան։ Ուրեմն ինչ ա լինում։ Երևանի քաղաքապետարանը որոշում է, որ դա առնի։ Պատահականությամբ, շատ պատահականությամբ այդ մանետնիկները վաճառում է կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալ Զառայի ամուսին Օմնիկոմի Ռուբոն։ Վաճառում է, լավ անում, ես խնդիր չեմ տեսնում։ Բայց այդ անտերի գինը շուկայում մտնում, նայում ես 35 000 դրամ։ Պարոն Մանուկյան, ներողություն, մի բան էլի։ Ես խնդրում եմ տարբեր մանավանդ պետական ծառայողների մասին, պաշտոնյաների մասին խոսելիս դիմենք անուն ազգանուն։ Հա, ես ներողություն խնդրում, ազգանունը չէի։ Քաղաքական մշակույթ ընդունեցի, ես ընդունեցի դիտողությունը, բայց ազգանունը չեմ հիշում, ներողություն եմ խնդրում։ Ինչն է հետաքրքիր, ինչն է հետաքրքիր, որ այդ մանետնիկների գինը մի 40 000 դրամ էր։ Իսկ գիտեք քանիս էին առել քաղաքապետարանը։ 140 000 դրամի չափ, 130 քանիս։ Հելել եմ, գոռում եմ, ասում եմ դատախազություն, այ ախպեր, արի մի հատ տեսնենք ինչ ա կատարվում ստեղ։ Ոչինչ, ստախոսության համար պատասխանատվության ենթարկեցին, որտեվ առարկայական կտանեի դատախազության աչքը կմտցնեի, կասեի նայ տես սրա գինն էսքան ա։ Ոչ էլ այդ մարդկանց վրա գործ հարուցեցին, բայց այդ է ջանդամ առել էին թանկ։ 2 ամիս հետո այդ մանետնիկները տարան թափեցին, ասին մեզի էլ պետք չի, նոր համակարգ ենք ներդնում։ Բա որ գիտեք, որ 2 ամիս հետո միասնական տոմսային համակարգներ եք դնելու, 700 հատ ավտոբուս կա, չգիտեմ քանիսի համար էլ են առել։ Այդքան փողը ավել խի տվեցիք։ Լավ, ընդունենք 500 ավտոբուսի համար էին առել, 50 միլիոն դրամը, կոպիտ կարտահայտեմ, կասեք ոչ բարեկիրթ եք դուք։ Շարունակեմ, այլ օրինակ բերեմ կոռուպցիայի։ Ուրեմն տեսեք, այգիները, որոնք որ կառուցել են Երևան քաղաքում, 40-ամյակի հաղթանակի այգին նվիրված Մալաթիայում, խնդրում եմ, աղաչում եմ, մի հատ գնացեք նայեք այդ այգու վիճակը, ողբերգական ուղղակի, սենց մատով կպտում էի, սենց սաղ թափվում էր։ Սարքել են խայտառակ վատ։ Այդ ընկերությանը հերիք չի պիտի գցեին սև ցուցակ, պիտի գցեին սև ցուցակ, ոչնչացնեին, որ չմասնակցեր, հաջորդիվ տալիս են երկու հատ ուրիշ այգի սարքելու։ Երբ որ խոսում եմ, ասում եմ, «Էդի ոնց է լինում», ինձ ասում են, «Չես վախենում», ասում եմ, «Ինչից»։ Ասում են, «Ուժային կառույցներից մեկի զամի քրոջ տղունն ա էդի»։ Այ քեզի բան, չէ, չեմ վախենում։ Ընդհանրապես չեմ վախենում ու խոսալու եմ ու ասեմ։ Ախպեր, այդ մարդուն ինչ եք տվել։ Կարող է պայմանավորված է, որ պետական հովանավորչություն էր էսի։ Բայց պետական հովանավորության մի հատ ուրիշ ձև ցույց տամ, ասում եմ, կոռուպցիան ո՞րն է։ Հա, պատմեմ կոռուպցիան ո՞րն է ու առարկայական, ամեն ինչի համար է պատասխան եմ կրում։ Լիլիան Արմ ընկերություն, որի ՍՊ-ի տնօրենը ձեր ցուցակի մարդն է։ Երևանի ավագանի ընտրություններին սարքում է Երևանյան լիճը, քրեական գործ են հարուցում, խայտառակ վիճակը, մի հատ խայտառակություն էլի։ Հետո սարքում է հայտնի 105 մանկապարտեզը, որ գնում բացահայտում եմ խայտառակությունա, փոխանակ բռնեն են մարդուն կախեն, քրեական գործին վրա են հարուցում, դատվում եմ յոգուրտի գործով։ Այ քեզի բան, գնացեք կոռուպցիան բացահայտեք։ Բայց էդի հեչ, հե, շարունակությունն ասեմ այդ ընկերությանը։ Փոխանակ այս երկու դեպքից հետո այս ընկերությանը ընդհանրապես ջնջեին, ոչնչացնեին, այս ընկերությանն արեք, տեսեք, որ բանն են տալիս, էլեկտրական դեպոյի շինարարությունն են տալիս։ Այդ թիվն է ճիշտ եմ հիշում, մոտ 200 միլիոն, 2 միլիոն դոլարի չափ։ Այդ կռիվը տեղից սկսվավ։ Ասի այս ընկերությունը, որ երկու հատ խայտառակ սարքել է, ոնց է երրորդը տալիս։ Գնացի, բերեցի, ցույց տվեցի, բռնին գործը հարուցեցին իմ վրա։ Ասին ձենդ կդրի։ Շարունակեմ, ժողովուրդ, շարունակեմ։ Այդ կոռուպցիայի դրսևորումը սենց շարունակական, երկարաժամկետ կան, բայց կան դրսևորումներ, որոնց հարցի ուղղումը ուղիղ տալու եմ երկրի վարչապետին, որ հետաքրքիր է իր դիրքորոշումը հաջորդիվ։ Այդ շարքը անվերջ է ուղղակի։ Պարոն Բագրատյան, տիկին Կարապետյանի մասին շատ խոսացի, կներեք, էլի, որ ասում եք Ավետիսյան Արմենը սա Հայաստանով մեկ կպատմեր, չգիտեմ, պլաստմասեկով բանով, էլի, դուք լուրջ հանցագործության մասին հաղորդում եք տվել։ Բա դրա համար ոչ մեկ չի նստած, չի։ Կարող եմ ենթադրել, որ կարող Ավետիսյան Արմենից մի քիչ փող եք վերցրել, ասել եք գնամ անարի։ Ոնց հասկանամ, խե՞տ մարդուն պատասխանատվության չեք ենթարկել։ Երկու տարբերակ կա, կամ ձեր ասածը իրականության հետ կապ չունի, կամ փողը վերցրել, բաց եք թողել։ Բա եթե չէ, հանցագործությունը գիտեք, ուր է, շարունակեմ, տարիների վերջ միշտ ՔՊԱ-ականներն ասում էին պապկեք կա տամոժնիկներում։ Պապկեկը գալիս են, այդ պապկեկի տերերն ով է, ես շատ ուզում եմ իմանամ, պահանջում եմ հատիկ առ հատիկ անունը տվեք ու պատասխանատվության ենթարկեք։ Կարող է պարզի վերջում մեկն է ձեր ցուցակի, չգիտեմ, 122-ը չի, 264-ն է օրինակի։ Չէ, դի ոնց է լինում։ Ես ուղղակի ուզում եմ բռնեմ, հասկանամ։ Հիմա գամ պարոն Եղոյանին, ժպիտը դեմքին։ Ուրեմն ձեզ օրինակը մի հատ էլ մասսայական ասեմ, էլի, այդ պարտք վերցնելու լավ ու վատ կողմի ու եկամուտ ունենալու։ Տեսեք, պարոն Աղաջանյանը, խնդրեմ, մասնագիտական առումով վստահ եմ կկարողանա հանրամատչելի, եթե չկարողանամ ինքը օգնի ձեզ, էլի, այդ հարցում։ Օրինակ Զիգզագ ընկերությունը, ժողովուրդ։ Մենք բոլորս գիտենք, որ էլեկտրոտեխնիկա բերողները, որ բերում վաճառում են, այս ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում շատ փող են աշխատել։ Բնական է, այդ եկամուտները իրենց կամքից անկախ է եկել։ Գալիս է Հայաստանից, գնում է դուրս։ Զիգզագ ընկերությունը բացել է Միլե ընկերության պաշտոնական ներկայացուցիչ, շատ թանկ, շատ թանկ էլեկտրոտեխնիկա է։ Ու ակնհայտ է, որ այդ տեխնիկան մենակ հայերը չեն առնում, առնում դուրս են գնում։ Շատ ճիշտ են արել, օբյեկտիվ շատ ճիշտ են արել այս մարդիկ։ Բայց եթե այս մարդիկ նույն տրամաբանությամբ գնան մի հատ Բենք Օլֆսենի կամ մի հատ ուրիշ ավելի թանկ ընկերության խանութ առնեն, վարկ վերցնեն, այդ խանութը սկսեն բերել լցնել, պատերազմը պրծնի, ինչ կլնեն, կսնանկանան, որովհետև այդ վարկը չեն կարողանա տալ։ Այսինքն մարդ, երբ որ եկամուտը պատահական գալիս ընկնում է իր վրա, պատահական գալիս ընկնում է վրա, դու պիտի կարողանաս դա ճիշտ կառավարել։ Եթե դու մնում ես այդ եկամուտի տակ ու չես գիտակցում, որ պետք չի պարտք վերցնել կամ պարտքը վերցնելու արդյունավետ պետք է կառավարես, դու խնդիր ունես։ Օրինակը շատ պարզ եմ ասում, մի ուրիշ օրինակ բերեմ, բերեմ պրոյեկտեմ պետական ապարատի վրա։ Երբ որ դու պարտք ես վերցնում ջրամբար կառուցել, օրինակ Կապսի ջրամբարը 130 միլիոն, թիվը կարող սխալ հիշեմ, դոլար պլանավորում ես, ներգրավում ես Եվրասիական բանկից փողեր, չես սարքում, խնդիր ա լինում։ Դրա բեռը ով ա քաշում, ժողովուրդն ա քաշում։ Եվ վաղը մյուս օր, եթե այս պատերազմը պրծավ, մուտքերը մեր չապահովեց, ես շատ ուրախ եմ, որ մեր երկրում լրացուցիչ մուտքեր ա գեներանում, շատ ուրախ եմ, որ համախառն ներքին արդյունքի աճ ա, որտեվ առաջի դրա շահառուն մեր քաղաքացին ա լինում։ Իհարկե շատ լավ ա, մենք պետք է ճկուն լինենք, կարողանանք ճիշտ կառավարել, ճիշտ բերել տեղը դնել այդ ամբողջը, բայց եթե մենք չենք կարողանում ռիսկերը long time, երկարաժամկետ ընթացքում կառավարել, դա խնդիր ա ստեղծում, պարոն Եղոյան։ Եթե դու այսօր չես գիտակցում, որ կարող է վաղը պատերազմը պրծնի ու քո տնտեսությունը նոր մարտահրավերների առաջ կանգնի, դու խնդիր ունես այդտեղ։ Եթե դու այսօր մենակ հիմք ընդունում ես, այո, բոլոր այդ տնտեսագիտական, հա, իմիջիայլոց պարոն Թունյանին է պիտի անդրադառնալ, պարոն Թունյան, երեկ էլ ասացի, շատ-շատ բաներ կա, ես էլ չեմ հասկանում։ Ու չեմ նեղվում։ Օրինակ հարցեր եք տալիս, ես էլ չէի հասկանում։ Ինձ որ այդ հարցը տաք, կասեի չեմ հասկանում, չեմ պատասխանում։ Նույն տնտեսագիտությունը, եթե կենտրոնական բանկի նախագահան գաս, թե շատ-շատ հարցերի մեջ չեմ մտնի, որտեղ իմ տիրույթը չի դա, ու դա ամոթ չի, երբևիցե դրանից չեմ խուսափել ես։ Ու էդի ասում եմ, էդ ինչ տպավորություն, ինչ էր խոսում, չհասկացա։ Բայց հետ գամ բանին, ինչին էի, միտքս թռավ, Թունյանի անունը տեսա։ Հա, պիտի կարողանաս ճիշտ կառավարել։ Կա էֆեկտներ, որոնց կառավարիչը դուք չեք, պարոն Եղոյան։ Օրինակ Սևծովյան ճգնաժամը, ոչ մի ձևով դրա տերը դուք չեք։ Պարսկաստանի ու Ամերիկայի հարաբերությունների սրվերն ու լոգիստիկ պրոբլեմներն ու մյուս, դրա կառավարիչը դուք չեք, բայց դրա պտուղներ քաղողը դուք եք։ Ու վերջում թեկնածուն, որ ասում էր, ձգում եք ժամկետը, խնդիր եք ստեղծում, ժողովուրդ, միշտ հիշեք, քամի ցանես, փոթորիկ հետ կհավաքես։ Որոշեցիք սենց բան անել ուժեղ Հայաստանի հետ կապված, հետ կհավաքեք պտուղներ։ Հաջորդիվ շատ ելույթ ունեմ, կներեք, այս անգամ ներող եղեք ինձ էլի, ես չկարողացա թեկնածուին մասին խոսել։ Ըմբռնում եմ։ Հասմիկ Ենգոյան։